Ճշմարտությունն ունի միայն մեկ անհրաժեշտություն՝ հայտնության։ Ճիշտ ինչպես արևը, հայտնվելուց հետո այն չունի լրացուցիչ բացատրությունների անհրաժեշտություն։ Այսօր ճշմարտության պահն է ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Տարոն Սիմոնյանի համար։ Երդվում եմ ասել ճշմարտությունը, միայն ճշմարտությունը և ոչինչ բացի ճշմարտությունից։ Բարև ձեզ, պարոն Սիմոնյան, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար մեզ մոտ, մենք այս տաղավարում արդեն հասցրել ենք հանդիպել և քաղաքական մեծ ամասնության իմ քայլի ներկայացուցչի հետ և Բարգավաճ Հայաստանի ներկայացուցչի հետ և ահա հիմա պիտի փորձենք բացահայտել լուսավոր Հայաստանի դերակատարման իրականությունը ու ճշմարտությունը ճշմարտության պահին հայաստանյան քաղաքական դաշտում։ Ինձ համար փոքրինչ զարմանալի էր, երբ ես փորձեցի ծանոթանալ ձեր փիլիսոփայական, եթե կարելի է այսպես ասել, հակումների, դիրքորոշումների, մտորումների հետ, մարդիկ չեն ցանկանում լսել ճշմարտությունը, որովհետև չեն ցանկանում, որ իրենց պատրանքները կործանվեն։ Եվ պետք է մարդիկ ստեղծենք, ում ճշմարտությունը օգուտ է տալիս, Նիցշեի այս խոսքերը մենք կարողացանք գտնել ձեր գրառումների մեջ։ Փոքրինչ պատմեք ձեր ճշմարտության և ճշմարտության պահում վերջապես հայտնվելու այս յուրահատկությունը ի տարբերություն մյուս հյուրերի։ Շատ ճիշտ նշեցիք, որ այդ խոսքերի հեղինակը Նիցշեն է, և ես ինչ-որ առումով կիսում եմ նաև այդ խոսքերի ճշմարտացիությունը, որովհետև մեր հասարակությունը և ընդհանրապես բոլոր ժամանակաշրջաններում բոլոր հասարակությունները որոշակի պատրանքներին տրվում են, և այդ պատրանքները ըստ էության հարմար պատրանքներ են։ Դրանք օգնում են մարդկանց ձևավորել այն միջավայրը, որտեղ որ իրենք ավելի հարմար են զգում իրենց։ Եվ ճշմարտությունը շատ դեպքերում մարդկանց դուր չի գալիս, բայց պետք է հիշել նաև մեր քրիստոնեական հավատուսմունքի հիմնադրի խոսքերը, որ ճշմարտությունը ազատում է։ Եվ մեզնից յուրաքանչյուրը պետք է ինքնին ձգտի այդ ազատության, որը որ ձևավորվում է հենց միայն ճշմարտության միջոցով, չտրվելով պատրանքներին։ Ինչ որ խնդիր ունեք ճշմարտությունն արտահայտելու, ճշմարտությունն ասելու, պահանջ, անբավարարություն, դուք անձամբ ձեր քաղաքական գործունեության մեջ, ազգային ժողովում կլինի թե այլուր, կա պակաս մեր իրականության մեջ ճշմարտության, կա պակաս մեր քաղաքականության մեջ ճշմարտության, կա խնդիր ինչ որ բան ասելու այսօր հատկապես այս կարծես փոփոխված իրավիճակում, որ չի ասվում, կա բան, որ կուզեիք լիներ ավելի պարզ, ավելի ճշմարիտ, քան այսօր կա։ Անձամբ ես ինձ համար նման խնդիրներ չեմ տեսնում, ես նախկինում էլ եղել եմ իմ մասնագիտությամբ զբաղվող անձ, իրավաբան, փաստաբան, դասախոսություններով եմ զբաղվում, հիմա էլ եմ զբաղվում իհարկե դասախոսություններով, և իմ առաքելությունը նաև դրանում եմ տեսնում, որ որոշակի ածվի այն ճշմարտությունը, որը որ հասարակությանը օգտակար է, և դա հրամցվի հասարակությանը։ Հասարակությունը ինքը իհարկե կորոշի դրանից օգտվել թե ոչ։ Ձեր մյուս հարցը, որ վերաբերում է արդյոք հասարակական պահանջ կա մոտավորապես այդպես այդ ճշմարտությունը լսելու թե ոչ, ապա պետք է ասեմ, որ բոլոր ժամանակաշրջաններում էլ հասարակության մի հատվածի մոտ այդ ճշմարտության լսելը օգտակար է եղել, պահանջարկ եղել է, մի մասի մոտ չի եղել։ Եվ հասարակությունը զարգացել է միայն այն ժամանակ, երբ որ այն մասը, որ ձգտել է այդ ճշմարտության որոշակիացման, բացահայտման և օգտագործման, դա նաև կենսագործել է, կամ հնարավորություն է ունեցել կենսագործելու, լինելով հասարակության էլիտան, նաև քաղաքական էլիտան։ Այն հասարակությունները, որոնք չեն կարողացել լիովին իրենց ներուժը կենսագործել, հենց նրանց խնդիրը դրանում է կայացել, որ պրոբլեմ ունենք ճշմարտության, պակաս ունենք ճշմարտության։ Իհարկե։ Ունենք։ Եվ մենք քաղաքական, պետական կառավարման մեջ, այդ թվում պետական կառավարման մեջ ունեցել ենք վերջին, եթե անկախության տարիներից սկսենք, անկախության ամբողջ ժամանակաշրջանը։ Հիմա էլ շատ բան չի փոխվել։ Փոխվել է։
Միգուցե ձևը փոխվել է, բովանդակության որոշակի տարեր փոխվել են, բայց էլի մենք խնդիր ունենք ճշմարտությունը ամբողջությամբ բացահայտել։ Բարի, only the mind can't be sent exile, եւս ձեր գրառումն է, թարգմանաբար ինչ նշանակում է միայն միտքը չի կարելի սահմանափակել, աքսորել, հա, ճնշել, աքսորել, բանտարկել։ Այդ էլ ես չեմ ասել, բայց ինչ որ տենդենց կա, կա միտք ճնշելու, միտքը աքսորելու, սահմանափակելու մեր իրականության մեջ վիճակ, կա այդպիսի տենդենց։ Հա, հեղինակը հին հռոմեացի գրող Օվիդիուսն էր, ով որ այդ միտքը երբ որ գրում էր, ի նկատի ուներ այն, որ ամեն ինչ կարող եք սահմանափակել բացի մտքից եւ բանականությունից։ Մեզանում տեսնում եք այդպիսի փորձեր այսօր սահմանափակելու։ Գիտեք, ընդհանրապես սա գիտության մեջից կարող եմ օրինակ բերել, բոլոր պետություններում, բոլոր հասարակություններում, բոլոր քաղաքական համակարգելում, ինչպիսի ժողովրդավարական արտահայտություն էլ դա ունենա, միշտ էլ քաղաքական իշխանությունը ձգտել է այնպիսի հասարակական կարծիք ձևավորել, որը որ իրեն հարմար է։ Սա ինչ որ առումով կարող է պարունակել մտքի սահմանափակում։ Եվ դա այնպես չէ, որ միայն տոտալիտար կամ ավտորիտար հասարակություններում է այդպես։ Դուք շատ լավ կարող եք հիշել, հա, դուք փիլիսոփաներից սկսեցիք, ես շարունակեմ Սոկրատեսյան ժամանակաշրջանը։ Սոկրատեսը աթենական դեմոկրատիայի ամենածաղկում փուլերում ապրել էր, բայց ինքը դեմ էր դուրս գալիս այդ դեմոկրատիային։ Միաժամանակ նշելով, որ դրանից լավ բան դեռ հնարված չէ, դա ինքը չէր ասել, դա Չերչիլն էր ասել։ Չէ, դա Սոկրատեսն էր ասել, երևի Չերչիլը կրկնօրինի։ Չէ, Սոկրատեսը հակառակ է, ժողովրդավարությանը դեմ էր, նա ավելի շատ արիստոկրատական կառավարումն էր։ Ժողովրդավարությունը նշելով որպես մարդկային կառավարման լավագույն հատնագործություն այդուհանդերձ։ Չէ, երևի մենք լրացուցիչ քննարկենք։ Համաձայն չեմ, նա ավելի շատ արիստոկրատական կառավարումներ նախընտրում։ Բարի, պետականությունը քանդելով պետություն չեն կառուցում։ Սա եւս ձեր խոսքերն են։ Այո։ Սա Լուսավոր Հայաստան խմբակցության գործող падգամավորի խոսքեր են։ Եվ դուք այդ համատեքստում քննարկեցիք, քննարկման դրեցիք արդեն դատական համակարգի վետինգի կամ ինչպես կորեկտաբար միտքս ձևակերպեմ, աննորմալ իրավիճակի ու դրա հետ կապված իշխանական գործողությունների առնչությամբ դուք գտնում եք, որ այնինչ նախաձեռնեց իշխանությունը, դա պետականությունը քանդելու process էր։ Եթե ուշադիր լինեք, ես այդ գրառումը կատարեցի այն ժամանակ, երբ որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հորդորեց քաղաքացիներին սահմանափակել դատարանների մուտքը եւ ելքը։ Սա իմ կարծիքով ամբողջությամբ հակասահմանադրական ակտ էր, օրենքի խախտում եւ ավելի խորը գնացող խնդիրներ կարող է առաջացնել, որը կարող է այսօր չզգանք։ Այդ իմաստով նկատի ունեմ պետականությունը քանդել։ Երբ որ երկրի ղեկավարը, այո, ես այստեղ միշտ սուր եմ եղել եւ շարունակում եմ սուր լինել, երբ որ երկրի ղեկավարը հորդորում է, փաստացի ղեկավարը, որովհետեւ մենք սահմանադրությամբ երկրի ղեկավարը վարչապետին չենք համարում, երկրի ղեկավարը փաստացի հորդորում է սեփական քաղաքացիներին իրավախախտում թույլ տալ, ես այստեղ խորը խնդիր եմ տեսնում։ Ինչու՞, որովհետև այդ կերպ մենք մարդկանց ուղեղում քանդում ենք պետականության մտածողությունը։ Այսօրվա քաղաքական էլիտայի առջև խնդիր է դրված զարգացնել նաև հասարակության իրավագիտակցությունը։ Իսկ իրավագիտակցության զարգացումը ինքնին ենթադրում է, որ մարդկանց դաստիարակենք այնքան աշչանի, որ մարդիկ ինքնուրույն հետևեն օրենքներին եւ ոչ հակառակը խախտեն այդ օրենքները։ Այն ինչ որ ասվեց վարչապետ Փաշինյանի կողմից դրանից հետո, որ թե պետք է դատարանական բարեփոխումների ընթացքը տրվի եւ այլ եւ այլ, սրա մասին ես վերջին երևի 10 տարվա ընթացքում ամեն օր հայտարարում եմ, լինելով փաստաբան նաեւ, որովհետեւ ամբողջությամբ անմիջականորեն շփվել եմ դատական համակարգի հետ եւ լրիվ գիտակցում եմ, թե ինչ մեծ խնդիրներ կան այդ համակարգում։ Երբեմն նաեւ նեղած խնդիրներ, որոնց լուծման համար այո, պետք է նաեւ վիրահատական միջամտություն։ Բայց այդ խնդիրները լուծելու համար երբևէ չի կարելի սեփական քաղաքացիներին հորդորել ապօրինի վարքագիծ դրսևորել։ Իսկ վիրահատական ինչպես, այլապես ինչպես։ Տեսեք, մեր քաղաքական խմբակցությունը նաև առաջարկեց այդ գնահատման կամ վեյթինգի տարբերակը, հա, դատական համակարգի մաքրման կամ գնահատման, որը մենք առաջարկել էինք մի օր առաջ վարչապետի հայտարարությունից։ Եվ վարչապետը օգտագործեց մեր այս, ենթադրում եմ նաև տեսավ մեր գրառումը եւ օգտագործեց նաև այդ գաղափարը,
Դա ինչ որ առումով օգտակար գործիք է, բայց էլի ես տեստեղ որպես իրավաբան կարևոր խնդիր եմ տեսնում։ Մի բան է գործիքը ինքնին լավ լինել, եւ մեկ այլ բան է այդ գործիքը օգտագործելու մեջ լավ որակներ դրսևորել։ Դրա համար մենք պետք է չափազանց զգուշորեն ցանկացած գործիք օգտագործենք, որովհետեւ կարող է նաեւ արդյունքում ունքը դզելու փոխարեն տանկաշ կհանենք, հա։ Բարի, դուք շտկեք ինձ, եթե սխալվեմ, ձևակերպեցիք հետևյալը. Այն ինչ հայտարարեց վարչապետը, դա հակասահմանադրական էր։ Դատաները փակելու առումով, այո։ Դա օրինական չէր։ Այո։ Դա ապօրինի էր։ Այո։ Հետևաբար դուք մեղադրում եք վարչապետին հասարակությանը զանգվածայնաբար ծանր հանցագործություն գործելու դրդելու մեջ։ Հանցագործության որակը ես քրեական ակտի մասնակից չեմ, բայց այո, դա իրավախախտում է։ Իրավախախտում է, որը այդպես չպետք է լիներ։ Եթե լուսավոր Հայաստանը գա իշխանության, հաջորդ ընտրություններին կամ որևէ այլ ճանապարհով եւ ձեորի քաղաքական մեծամասնություն ստանձնի երկրի կառավարումը, դուք կանրադառնաք երբևէ սահմանադրական կարգի տապալման փորձերին եւ պատասխանության կկանչեք զորօրինակ վարչապետ Փաշինյանին այդ հանցանքի համար։ Ստեղ պետք է տարանջատենք սահմանադրական կարգի տապալումը։ Որևէ հանցանքի համար, ձեր նշած հանցանքի համար։ Ցանկացած, սա ես իրավախախտում նշեցի, հա, սահմանադրության դեմ կատարված իրավախախտում։ Իրավախախտումները տարբեր տեսակին են։ Ես կարող եմ նշել, որ Հայաստանի Հանրապետությունում անկախ նրանից ինչ պաշտոն է զբաղեցնում անձը կամ որևէ պաշտոն չունի, բոլոր անձինք, ովքեր իրավախախտում են կատարում, պարտավոր են նաև գրել դրա հետևանքները։ Բայց կարծում եմ նաև այսօրվա մեր դատախազությունը արդեն մի քանի գործերով, հայտարարություններով որոշակի աշխատանքներ տանում է, այդ թվում դատավորների մուտքը սահմանափակելու ուղղությամբ, միգուցե նաև հիմա քրեական գործ հարուցվի կամ չհարուցվի եւ դրան որոշակի հետևանքներ ունենան, բայց այն որ ցանկացած գործողություն պետք է ունենա համապատասխան արձագանք, պարտադիր է։ Եվ քաղաքական արձագանքը առաջնահերթ է, որովհետեւ տեսեք, երկրի ղեկավարները շատ դեպքերում, երբ որ իրավախախտում կատարում են եւ դրանք քրեական օրենսգրքով օրինակ սահմանված իրավախախտումներ չեն, վարչական օրենսդրությամբ կամ այլ սրանք հետևանքներ պետք է ունենան, բայց ամենամեծ հետևանքը քաղաքական հետևանքն է։ Եվ քաղաքական հայտարարությունների միջոցով նաև հետևանքներ առաջացնելը ինքնին արդեն պատասխանատվության որոշակի բավարարում կատարում է։ Մենք դրան դեռ կհասնենք, բարի, այ ինչ եք դուք կարծում, այն գլխավոր դատախազը, իդեպ նույն գլխավոր դատախազը, նույն անձը, որը ոչ շատ երկար ժամանակ առաջ ժամանեց ազգային ժողով բերելով Նիկոլ Փաշինյանին եւ հեղափոխական մյուս առաջնորդներին անձեռնմխելիությունից զրկելու եւ քրեական պատասխանության ենթարկելու միջնորդությունը։ Նույն գլխավոր դատախազը պատրաստվում էր դատել Նիկոլ Փաշինյանին։ Ինչու հիմա դա չի անում։ Կոնյուկտուրայից, քաղաքական կոնյուկտուրայից, իրավիճակից կախված փոխվել է քրեա իրավական գնահատականը Փաշինյանի գործողություններին, թե ոչ, եւ այդ համատեքստում հիմա ինչ կանի գլխավոր դատախազը եւ դատախազությունը այս իրավիճակի հետ կապված։ Գլխավոր դատախազը չի դատում։ Գլխավոր դատախազը մեղադրանք է պաշտպանում դատարանում։ Դատողը դատարանն է, դատարանը իրականացնողը կայացնում քրեայիրավական ընթացքի հետ կապված։ Հա, քրեական հետապնդումը վերահսկում է իհարկե մինչև դատարան հասնելը, բայց այստեղ պետք է հասկանալ, արդյոք հանցակազմ կա, թե դա այլ իրավախախտում։ Դե անցյալում կար հանցակազմ, որ եկել էր միջնորդությամբ պատասխանատվության ենթարկելու Փաշինյանին, հիմա ի՞նչ եղավ այդ հանցակազմը։ Եթե գործողություններում կա այնպիսի հատկանիշներ, որոնք սահմանված են քրեական օրենսգրքով, ապա գործը հարուցվում է, գնում է առաջ։ Հիմա գործ չի հարուցվել, չգիտեմ, կարծվի չի հարուցվել։ Ձեր կար թե չէ, այդ ձեր կարծիքն ինչպես։ Այն ժամանակ ես չեմ տիրապետում կոնկրետ փաստական հանգամանքներին, ես տիրապետում եմ միայն այն ինֆորմացիան, որը եղել է ԶԼՄ-ներով, առերևույթ միգուցե նաև կար։ Բայց հաշվի առնելով նաև առանձին հանգամանքներ, հասարակական դրամադրվածություններ, քրեական գործում առկա փաստական հանգամանքներ, ես իրավասու չեմ եզրակացնել, արդյոք կար հանցակազմը ամբողջությամբ, թե չէ։ Դրա համար իրավաբաններս ասում ենք առերևույթ կար, հա՞, այդ առերևույթ տերմինը միշտ օգտագործում ենք։ Շնորհակալ եմ կոռեկտ ձևակերպումների համար եւ շատ մտահոգականին հարիր ներկայացված մեղադրանքների համար, բայց եթե նույն բաները ասվեր մեր տեղեկատվական, լրատվական, եթե կուզեք քարոշչական իրականությանը համարժեք ձևերով, ապա սրանք շատ ցնցուն հայտարարություններ են, չեք
կարծում ձեր հայտարությունները շատ ցնցուն հայտարություններ են։ Ես իրավաբան եմ, ինչքան էլ որ քաղաքականությամբ եմ զբաղվում, բայց երբեք չեմ դավաճանում իմ մասնագիտական ճշմարտությունը։ Լուսավոր Հայաստանը մեկ միացյալ դաշինքով քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ մասնակցեց անցած ընտրություններին, ձևավորելով ելք դաշինքը, այսինքն ելք դաշինքով հենց մասնակցեց, եւ դուք, ձեր այժմյան թիմը, թիմի մի մասը ԿՊ-ի թիմի մի մասի հետ ըստեղության արձանագրեցին առաջին քաղաքական հաջողությունը, որը եւ դարձավ հետագա գործընթացների զարգացման համար հավանաբար ինչ որ հիմք, հավանաբար։ Այսինքն դուք ունեիք մի գաղափարախոսություն, մի տեսակետ, մի հիմնականում մի ուղենիշ գործող իշխանությունների, այն ժամանակ գործող իշխանությունների, այն համակարգի, այն իրավիճակի դեմ պայքարի առումով։ Չէ՞ որ այդ պայքարի լավագույն դրսևորումը ապավինել ժողովրդի ամբողջական կամ արտահայտմանը, զանգվածային ընդվզմանը, բողոքին դրա դրսևորմանը և փողոց դուրս գալով իրավիճակ փոխել էր ըստ էության։ Դա ճիշտ մարտավարություն էր։ Որն էր ըստ ձեզ պատճառը, որ Լուսավոր Հայաստանը ոչ միայն չմասնակցեց հեղափոխությանը, այլ և գտավ աննպատակահարմար այդ ձևը, ձեռագիրը, առաջարկեց ուրիշ տարբերակ։ Ես խուսափեմ ասել չմասնակցեց, ես անձամբ իհարկե կուսակցության անդամ չեմ, և բայց միևնույն ժամանակ մասնակցել եմ կուսակցաշինական գաղափարախոսական առումով կուսակցության ձևավորման աշխատանքներին, տիրապետում եմ այդ գաղափարախոսությանը, որ հետապնդում է կուսակցությունը։ Ես կներկայացնեմ այն ինտեգրատվությունը, որին ես տիրապետում եմ, հա, որ ասում եք, չէ, չի մասնակցել հեղափոխության, ես համաձայն չեմ ձեզ հետ։ Քաղաքական ուժը մասնակցել է հեղափոխությանը, լինելով ազգային ժողովում եւ լինելով այլ քաղաքական հարթակներում։ Այն հայտարարությունները, որոնք կատարվել են այդ քաղաքական հարթակներից, մեծապես պայմանավորել են նաեւ ժողովրդական զանգվածների շատացումը հրապարակներում։ Ավելին, ես այն ժամանակ նաև լինելով դասախոս, նաև իմ գործընկերները ակտիվ մասնակցություն ունեցել են ամբողջ պրոցեսներին, եւ այս հեղափոխությունը, որը անցած տարի տեղի ունեցավ, կամ իշխանապողությունը նայած ով ոնց է դա մեկնաբանում, այն ամեն ինչ, ինչ որ տեղի ունեցավ, ոչ թե մեկ ամսվա աշխատանքի արդյունք էր, այլ մի քանի տասնամյակի աշխատանքի արդյունք։ Ինչու? Որովհետեւ ձևավորվել էր, կրթվել էր մի սերունդ, որը ազատության համար պատրաստ էր նետվել մարտի։ Եվ այդ ազատությունը քաղաքական եւ քաղաքացիական իրավունքներն էին։ Ուզում էր այդ երիտասարդը ապրել իր երկրում, տիրապետել իրավիճակին, լուծումներ գտնել, ինքնահաստատվել, ինքնաիրացվել եւ զարգանալ։ Բայց չուներ դրա համար քաղաքական կամ պետական պայմաններ։ Դրա համար նա պատրաստ էր դուրս գալ եւ հեղափոխությունը կազմակերպել։ Եվ եթե ուշադիր եք, հեղափոխության մեծ մասը պայմանավորված էր ուսանողական զանգվածների ներկայությամբ, այն ուսանողների, որոնք ես եմ նայել դասավանդել։ Երկխոսելով ձեր միտքը շարունակենք, այսինքն նախորդ համակարգը ստեղծեց պայմաններ, որպեսզի ձևորվի այդպիսի սերունդ եւ առաջանա ազատատենչության պայքարի սեփական դիրքորոշման ազդեցության, դրա հետևանքով փոփոխությունների հնարավորություն։ Ձևավորեր չձևավորեր, այդ սերունդը ձևավորվելու էր նաեւ ինքնստինքյան, որովհետեւ անկախության սերունդ էր։ Կրթական համակարգը նպաստեց այդ ամեն ինչին։ Ձևավորվեց, եթե ուշադիր լինեք, մենք 25 տարի հետո ճիշտ կրթական համակարգ էր, այսինքն։ Չէ, ճիշտ ու սխալի հարց չէ։ Չէ, ազատություն կար, հնարավորություն կար, ինչ կար, օրինակ մարդիկ հնարավորություն ունեին կրթություն ստանալ, եւ այդ կրթությունը սահմանափակված չէր, օրինակ, միայն սովետական փիլիսոփայությամբ, հա, ինչ որ կար, օրինակ, խորհրդային միության ժամանակաշրջանում, բայց դա միարկելի չսահմանափակեց մարդկանց ազատական գաղափարների արտահայտությունը անկախության տարիներին։ Ես հասկացա, ուր եք տանում, ես ինտրանվանությունը։ Հիմա պարզապես ինֆորմացիան բաց է, հասարակությունը արդեն բաց հասարակություն է, հասարակությունը կարողանում է մեկ օրվա ընթացքում մարսել այնքան ինֆորմացիա, ինչքան օրինակ մեզնից 50 տարի առաջ մարդիկ մեկ տարվա ընթացքում էին մարսում։ Եվ սա արագացնում է նաև կյանքը։ Մարդիկ այդ արագ կյանքին ցանկանում են ճիշտ հարմարվել, իսկ հարմարվելու համար պետք է սոցիալական, տնտեսական, քաղաքական եւ իրավական պայմաններ։ Երբ որ այս պայմանները առկա չեն լինում, մարդկանց ներսում առաջանում է ներքին հակասություն,
հարմարվել արկա իրականությանը, թե պայքարել։ Եվ ես ուրախ եմ, որ նաև իմ կրթած սերունդը պայքարեց եւ հասավ հաջողության։ Եվ ընտրություններին զորօրինակ խորհրդարանական մասնակցեցին 50-ից էլ քիչ, 50%-ից էլ քիչ թվով մարդի, 20 մտահոգ քիչ չէ այդուհանդերձ կիրթ պատրաստված մարտունակ գաղափարական մարտերի իմաստով հասարակության համար։ Սա իրականում անցանկալի իրողություն է։ Երկու կողմից էլ կնայեմ որպես ընդհանուր, այսպես տեսաբան ասեմ, իհարկե լավ չէ, որ քիչ է մասնակցում հասարակությունը քաղաքական համակարգի ձևավորման։ Իրականում սա խնդիր է եւ մենք պետք է աշխատենք, որ հասարակության ներսում քաղաքական ակտիվությունը բարձրանա։ Այդ քաղաքական ակտիվությունը ոչ միայն հերոստատությունների արչեվ ակտիվ լինի, այլ նաեւ քաղաքական ընտրությունների մասնակցության միջոցով ակտիվանա։ Այս իմաստով դա միանշանակ համաձայն եմ ձեզ հետ, բայց եթե մենք համեմատենք այլ երկրների հետ, այդ թվում եվրոպական երկրների հետ, այս ցուցանիշը գրեթե նույնական է օրինակ զարգացող երկրների ցուցանիշների հետ։ Զարգացած երկրներում ավելի փակած տոկոս կա ընտրողների։ Ընտրություններին մասնակցողների, հա, այն պատճառով, որ մարդիկ բավարարված են եւ իրենց առանձնապես չի էլ հետաքրքրում ըստ էության կառավարողն ով է, մինչեւ որ նա չշոշափի իր վրա սոցիալական խնդիրները եւ այլ, հա, ասենք իրավական մյուս պատճառները հիմնականում։ Դե այն պատճառով, որ կորցրել է հույսը, հավատը եւ օրինակ Գերմանիայում մարդիկ ընտրություններին ոչ ամբողջ թափով ու կազմով են մասնակցում, որովհետև այլևս չեն հավատում այս կամ այն քաղաքական ուժին կամ օրինակ Մերկելին։ Պատճառները բազմազան կարող են լինել։ Կոնկրետացնեմ հարցս, հավատի պակասը մեզանում խնդիր չէ։ Հավատի պակաս ճշմարտության պահն է, ճիշտն ասենք։ Իմ կարծիքով հավատի պակասը ամբողջ 21-րդ դարի հասարակություններին է հատուկ։ Հայաստանում, Հայաստանի ժողովուրդը հավատում է ձեզ, ինձ, քաղաքական գործիչներին, մյուս ազգային ժողովին, մեր այսօրվա իշխանությանը։ Իհարկե ոչ։ Չի հավատում։ Շատ քիչ տոկոսն է հավատում։ Շնորհակալ եմ ճշմարտության համար։ Ընդդիմադիր խմբակցության ներկայացիչ, ընդդիմադիր գործիչը, ընդդիմադիր պատգամավորը չմասնակցեց դաշնակցության երեկվա հանրահավաքին, որտեղ ըստ էության ասվում էր գրեթե այն ամենը, ինչ դուք եք հիմա ասում, կիսվում էր այն գիծը, որը նաև Լուսավոր Հայաստանն է տանում, թե խորհրդարանում, թե խորհրդարանից դուրս, դեղին քարտ ցույց տվեցին իշխանության, ես ճիշտ ասած չհետևեցի, չտեսա իսկապես ցուցադրեցին, թե դա հրճակվեց ինչ որ կերպ, ասում էին, որ պետք է լրջանալ, մենք քննարկենք մի փոքր։ Ինչու չեք աջակցում կամ ինչու չեք կիսում կամ ինչու չեք մասնակցում եւ եթե ոչ, ապա ինչ եք դուք կարծում։ Դեթեսեք հայ հեղափոխական դաշնակցությունը ունի այն քաղաքական հարթակը, որ ունի Լուսավոր Հայաստան խմբակցությունը։ Մենք ունենք ազգային ժողովի ամբիոնը եւ մեր գաղափարները մտքերը արտահայտում ենք այդ ամբիոնից։ Դաշնակցությունը ունի դա եւ օգտագործում է հրապարակային հավաքները։ Ա, դա քաղաքական կուսակցության մարտավարություն է եւ ինքն է որոշում, թե ինչպես անել։ Ինչու մասնակցեցինք, չմասնակցեցինք, սա կարծում եմ պատասխանը ակնհայտ է, որովհետեւ այդ քաղաքական ուժը իր կողմնակիցներին էր փորձում հավաքել, նաեւ գնահատել իր հնարավոր ուժերը, նաեւ իր գաղափարը հասցնել իր կողմնակիցներին։ Դուք էլ չնպաստեցիք։ Չէ, ոչ թե չնպաստեցինք, դա պարզապես մենք մեր գործով ենք զբաղված, իրենք իրենց գործով։ Անձամբ ես 3 հարցազրույցի էի այդ նույն ժամերին, հա՞։ Այսինքն քաղաքական մարտավարությունները տարբեր կլինեն։ Պետք չէ, որ անընդհատ փորձենք նույնացնել քաղաքական ուժերը կամ անընդհատ փորձենք տարանջատել։ Կան գաղափարներ, որոնց կողմ ենք, կան գաղափարներ, որոնց դեմ ենք։ Մենք հեղափոխական դաշնակցության հետ ուշագիր ունենք որպես արտախորհրդանական ուժ եւ որոշակի համագործակցություն կա, ասենք, եթե հեղափոխական դաշնակցությունը առանձին օրինագծեր ցանկանում է ազգային ժողովն ներկայացվի, մեզ է ներկայացնում, մենք դիտարկում ենք, եթե դա համապատասխանում է մեր գաղափարներին, սկզբունքներին, ապա առաջ ենք տանում, եթե ոչ, ապա ներողաբար հրաժարվում ենք։ Մեր հաղորդաշարի ստեղծագործական խումբը շատ է ձգտում, որպեսզի այն տարբերվի մտքերի փոխանակման, մտքերի արտահայտման եւ ինչու՞ չէ նաեւ նորի ձևավորման առումով տարբերվի մնացած բոլորից, որքանով որ կարող է, բայց սրությունը դրանից չպիտի պակասի։
Որպեսզի հեռուստադիտողը իսկապես ճշմարտության պահի մասնակից դառնա, դրա համար ես ուզում եմ ձևակերպել միտքս հետևյալ կերպ։ Լավ, դուք դեմ եք այսօրվա կառավարվող ընթացքին, կառավարման ընթացքին, դուք դեմ եք այսօրվա կուրսին, դեմ եք իշխանության գործելա ոչին, դուք համաձայն եք, որ ճգնաժամի է տանում այս գիծը, որ դեղին քարտի պահն է, որ ընդդիմությունը պիտի զգոնեցնի, սթափեցնի իշխանությանը եւ կամ փոխի իշխանությանը, արդեն ժամանակն է, թե ժամանակը չէ, ու եթե սկսվի ինչ-որ մի process, այ ասում եք դաշնակցությունը ինչ փոքր ռեսուրս էր, հա, մեծ էր, թե դուք ինչպես եք գնահատում։ Ու X ծավալի հարթակում թե մարդկային, թե տեղեկատվական իմաստով, եթե մի օր այդ ալիքը մեծանա, բարձրանա, գա նորից հեղափոխական շրջան։ Կարող է չէ այդպեսի բան լինել։ Այս անգամ լուսավոր Հայաստանը դուրս է գալու հրապարակ, թե ոչ։ Ձեր վերաբերմունքը գործող իշխանությունների նկատմամբ դուք պատրաստ եք փոխել գործող իշխանություններին մեծամասնության այս իմաստով։ Այն առաջի օրվանից էլ, երբ որ մտանք այս գումարման ազգային ժողով եւ մեր հայտարարություններում մենք նշեցինք, որ հեղափոխական ներուժը, որը կուտակվել է հասարակությունում, պետք է ճիշտ օգտագործվի, որպեսզի մենք կարողանանք ազգային ընդհանուր ներուժը ամբողջությամբ կենսագործելի դարձնենք։ Այն գործիքակազմը, որ այսօր քաղաքական իշխանությունը օգտագործում է, հիմնականում մեր առաջարկած տարբերակների հետ հակայության մեջ է մտնում։ Տեսեք, մենք առաջարկեցինք, որ կառուցվածքային փոփոխությունները կառավարության ավելի պրագմատիկ եւ ավելի տրամաբանական եղանակով գնան, քաղաքական իշխանությունը ընդվզեց դրա դեմ։ Իհարկե, բնականաբար մենք դեմ ենք այն կառուցվածքին, որը որ այսօր օգտագործվում է, որովհետեւ մենք դեմ ենք մշակույթի նախարարության փակմանը, մենք դեմ ենք գյուղատնտեսության նախարարության փակմանը, մենք դեմ ենք գերվարչապետական համակարգի առաջացմանը եւ այս ամենով հանդերձ մենք մեր դիրքորոշումները ամեն անգամ արտահայտում ենք օգտագործելով ազգային ժողովի քաղաքական ամբիոնը։ Եթե ձեր այն հարցին պատասխանեմ, ուզում ենք անընդհատ փոխվի իշխանությունը, թե ոչ, ես որպես իրավաբան, որպես պետականագետ, նաև հույս ունեմ, որ մեր հասարակությունում այլևս քաղաքական հեղափոխությունների կարիք չի լինի։ Սահմանադրությունում սահմանված կարգով իշխանափոխությունը պետք է տեղի ունենա եւ մենք պետք է օգտագործենք իրավական գործիկակազմը այդ ամենը իրականացնելու համար։ Պահն է թե ոչ։ Երբ որ պահը լինի, կասենք։ Այսինքն դեռ իշխանությունը պիտի աշխատի, իրենց պետք է աջակցել հասարակության դեռևս ստվար զանգվածի վստահությունը։ Մեր հիմնական խնդիրը նա է, որ ձեր ասած զգոնության մեջ պահեն քաղաքական իշխանությունը, որպեսզի նրանք չտարվեն ավելի շատ հուզական լուծումներ գտնելուն արկա խնդիրներին։ Ինչի՞։ Որտեվ բոլոր հեղափոխություններից հետո հասարակություններում գերիշխում է հուզականությունը, էйֆորիա, հա, կարող ենք նաև այդ բառը օգտագործել։ Սա տանում է նրան, որ ով էլ լինի քաղաքական իշխանության ղեկին, կամաց-կամաց իրեն զգում է նաև ինչ-որ առումով անսահմանափակ իշխանություն ունեցող։ Ով էլ լինի այդ մարդը, անգամ մեզնից ամենասուրբը, դնենք այդ միջավայրում, նա ժամանակի ընթացքում նաև մտքի ծայրով կարող է անցնել երբեմն անձնական շահերի օգտագործել այդ իշխանությունը։ Ընդդիմության կարևորագույն գործառույթը կանում է նրանում, որ սահմանափակի այդ ամենը ձևավորելով ինստիտուցիոնալ համակարգ ժողովրդաշխանության իրականացնելու համար։ Այն ոչ թե անձնական է։ Շատ լավ, պարոն Սիմոն, շնորհակալ եմ այս եթերի, այն էլ այս ժամի եթերի ժամանակա հատվածը շատ թանկ է եւ սակավ ցավոք սրտի ուստի ստիպված ենք գրեթե ամփոփել, այսինքն դուք գող չեք կառավարման ընթացքից, բայց դեռ գտնում եք, որ կա ժամանակ եւ պետք է աջակցել կամ գոնե վերահսկել, հանդիմախոսել, որպեսզի ամեն բան երկրում լինի լավ։ Դա սահմանադրությունն է ասում եւ ոչ թե մենք էլ հետեւում ենք սահմանադրության ընթացքին։ Սահմանադրությունը պահանջում է, որ ընտրված քաղաքական իշխանությունը ռեկավարի մինչև հաջորդ ընտրություններ, սահմանադրությունը ընդդիմադիր ուժից պահանջում է, որ զգոն պահի այդ քաղաքական իշխանությունը, որ նա հանկարծ իր իրավարության շրջանակ։ Շատ լավ, ես օրինակ գտնում եմ, որ հարկավոր է ամեն կերպ աջակցել եւ բացի զգոն պահելը իրապես նաեւ գործել, գործել, բերել արդյունք, օրինակ, որպեսզի ստացվի, եթե չստացվի, ապա ավա։ Հայդրական նախաձեռնություններով մեր նաեւ Բարի, ի՞նչ էր ասում վարչապետը Վատիկանի դրոշի մասին, երբ խոսք ուղեց լուսավոր Հայաստանին։ Իրենց պիտի արցնեք, ես Վարչապետին։ Վարչապետին պիտի արցնեք։ Ինչ որ կապեր ունեք Սուրբ
Պետրոսի տաճարի հետ կամ Ես կապել ունեմ Լոռու մարզի հետ, Լոռու մարզից եմ տեղել։ Հայաստանի մասին է խոսքը, ասած 18 հոգով էստեղ նստած եք, Ամերիկայի դրոշը պարզել եք ձեր մոտ, Վատիկանին է պարզել։ Եթե չեմ սխալվում, չէ, այլ բան ասեց, եթե չեմ սխալվում, մեր խմբակցության անդամներից մեկը, ով նաև կուսակցական չէ, ղեկավարում էր նախկինում համապատասխան լրատվական միջոց, որի դիմաց մի քանի դրոշներ կային։ Այդում Վատիկանի չկար։ Միացյալ Նահանգներ, Եվրոմիություն, Հայաստան, մի քանի դրոշներ այդպես շարված է եւ վարչապետը չգիտեմ ինչու։ Սա ճշմարտության պահն է, հիշեք։ Ես էդ եմ ասում, եւ վարչապետը չգիտեմ ինչու առաջարկեց Վատիկանի դրոշը, դա արծրեք իրեն։ Չգիտեք ինչու։ Շնորհակալ եմ, ես խոստանում եմ հարգարժան հեռուստադիտողներ, որ վարչապետը անպայման կստանա իմ կողմից հրավեր այս տաղավարում ճշմարտության պահը ձեզ համար ապահովելու համար։ Շնորհակալ եմ ձեզ։